Մի օր հատենում եմ բանը, հեշականների մի շերտ կա, գալիս է, մի բարձրախոսով Նիկոլը խոսում էր այդ օպերայում էլի։ Խոսում էր բան, ասենք երևի մի կարող է 50 մարդ էր լինում ու նայում էի, զարմանում էի, որ մի 20-ը, 25-ը հեշականներ են։ Բոլորը, ասենք, ամենակիչը կարող է դեպուտատներ են եղել վախտին, չհաշված, ասենք, պաշտոնյաներ էլ կային, ասենք, ԿԳԲ-ի պետի տեղակալ աշխատած մարդ ենթադրենք, գալիս էր այդ միտինգին, Արա Սահակյանը ազգային ժողովի փոխնախագահ բան։ Ասենք մի 20-25 հոգի հեշականներն էին, մի 15 հոգի իրանք էին, իմ նմանը մի քանի հոգի էլ, ես ընկերոջս հետ կարող այդ հայի, տենց մի 50 մարդ։ Մի օր Արա Սահակյանին ասի, մեկը տենամ, մի օր Բարկին Արաքսյանն ա եկե, այդ օրերին էլի։ Ասի, պարոն Սահակյան, ասի, ես որ զարմացա, դուք էլ գալիս եք, մի տեղ հասկացանք, հա, բայց բաբիկը խի ա եկե։ Խնդաց ասում է, ճիշտ ասած ասում է, ինքը Նիկոլին ասել է, որ մերոնց կասեմ կգան քո այդ միտինգներին։ Նիկոլը բողոքել է, որ չեն գալի, բան, քիչ են գալի։ Բաբիկը եկել է, որ տենա ով չի գալի, որ մեզի նկատողություն անի,